Բարե, բոլորին բարի գալուստ, որտ գեմեր հայկականալի ժողովրդյան ու հեսով մենք նկարում ենք հայկական հոսկ է սելեպը, չգիտեմ ոնց են ախում, իսկ անտենի արձանում եմ էս կրասկեն, չգիտեմ լավա, լավ կրասկայա թե վատ ու պաշտում սել եմ հեսանցնում, ժողովրդ հիմա ես արդեն տակտիկան բռնել եմ գոլդեր վերցնելու, Եսա մտնենք, հանկը բացատրեմ, համեք կխաղանք, մտնեմ կարտահոգ ու միասնեմ։ Շողով շարունակում ենք մեր վիդյոն ու մեր մոտ առաջին գոլդնա գրել մեր ZLP-ի։ Նմասին դու միատ զաշիտում ենք մեզ, իմը եկրորդ գոլդին ես կնամ լուշե, կարող այն իմ ուզաստեղ Ռիզ, վայ մլիա, հա չեն ել չեր նենցային, ուզստեղը ժողորդ, նայք, էս դիքը որ կա չէ, այի լյուբոյը տենց դիքի, նրա, լյուբոյի վերևը կցումակով, դու սպասում եք բոլը հասնի, այի օրինակ ինչ-որ իշնի մի քիչ, ու ես գոլդը որտե այդ ձևի տեղ լինի, շատ լավ կլինի, սպասում եք իշնի մի քիչ ու գնում եք գոլդի վրեն, հիմա ես տեկը փորձեմ հասնեմ, չու գիտեմ ինչքանով, առաջ էլ չեմ հասնի է ժողովուրդ, բայց նայք այս ենց է, էսի է տակտիկան, սենց տալիս եք ու վերջ, լնում եք տանգերի, են արա նիտրոս Բայց լավա մորդի կա գոլդը, հեսը կանտենիար ալնել ուրտըմ, հենց կանտենիար ալնում ուտելը սկալիսը դիտել չէ, հենց կանտենիար ալնում սովածանում են։ Առաջ է, վախ արա այս վասպերը, ես հլևոր գոլդի տակ, որ ասեմ վասպով գնամ շիրտանեմ, հլ չեմ արել, որտև ես որ նարվայնանում եմ տեղ բաներից։ Ես է չեմ անում, դե ինչ ժողովրդյան անցնենք հաջորդ գոլդին ու կմիասնեմ։ Ժողովուրդ մեր մոտ էլի գոլդա գրել, հիմա տենանք, արիշտ է դու այդ գոլդին չմասնակ ծրնատով։ Աղպեր, վայ արա իսով են էղ է, արա իմ ուզաստեղերից էր է ժողովրդը, ընդե Ես վիդյոյի տակ ժողորդ եք եք հավաքենք 4 լայք, ես գիտեմ, որ այդ ձր համար ոչ ինչա, հենց հիմա աղպերս, հենց հիմա, դու, որ ինձ լսում ես, հենց դու քո լայքը դիր, դու մնացածի այդ գոր չունես, դու քո լայքը դիր, չասես հատի ես չդնեմ են մեկը կդնի, են մեկը չդնի, են մյուսը կդնի, մի աս աղպրես, դու դիր, հլտեն ենք ես վիդյոյի տակ ինչ կան ենք հավքում, անցանք հաջորդ գորդերին, ժողովուրդ մեր մոտելի գորդա գրել, ու նենցա գորդի տեղը, տեսել եմ ես լավ չում Նայք բումբ, հորը սարեմ աղպել, իշտ ենեմ, որ լավ լնի, լավ անցնենք հաջորդ գոլդին, ժողովուրդ մեր մոտ հաջորդ գոլդնագր է, բայց գոլդի տեղը չեմ տեսը, բայց ոնցոր երկու հատ գոլդա չգիտեմ, պրիտով ոնցոր իրեք հատ գոլդա չգիտեմ, հա նայք տեսակ չէ երկու հատ գոլներ Ինձ է կայնսրեց առավոնց, ինձ է բրնեց է, նայք է, իրեք հատը երկու հատա հեն, իչ էի կարա աստատ վեկալեի, նորից է գոլդ, աղպեր իմ ուզաս տեղերի չի լում միատ, ահա, ոնց որ ես մեկը մեր ուզաս տեղերից աստը կայնում եմ ստեղավ, կուտեմ չեղավ, չեմ տեղն էլ եմ տեսել նենց, հա, այս անգամ ես էլ եմ մինդնել նայք, նա տուր է, ինչ իրանք կարան դնեն, ես չեմ կարան, մամտնել չի ուտելու, չեմ թողել ուժողորդ է, ինչ անցնենք հաջորդ գոլդերին,
ժողով որ հիմա գողի տեղը տեսել եմ ու իմ ուզած տեղերից հա ու կոնտ պլյուս հիմա նայեք ոնց են կուտում այս գոլդը արա թարս է եթում ժողովուրդ բայց խանտերն է կայնացրեց բայց դուք բուն միտքը ժողեցիք չէ ժողովուրդ բայց գոլ չեմ վերան այս լպիսն է դե ինչ անցանք հաջորդ գոլդերին ժողովուրդ մեր մոտ էլի գոլդա բայց գոլդի տեղը սելի չեմ տեսել հեներ Overrank Tali, Organka is this, and Tolank Eta, I think. Tolank is love to tell Armian cheek, chigger. Ah, Tico. Shura, Rockbirds. Yeah, tell him. As a brosit, all right, in. Goness, you think I offer. Do you like it? But I'm not a great deal, very much in memoratic. Says Gold, the pots and talk him. Աշխում է շտեղ։ Նայք, պայքար միջև ես իմ ուր։ Նայք, դիկտատար եմ ջոգը մեկ չէ, հավոր։ Աչէ, ժողովուրդ է զորվամար պատրասնել է այս կանը հաջողություն ստես։